ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ շատ զարմացած է հանրապետական կուսակցության կողմից ղեկավարվող Սենատի հետախուզության հանձնաժողովի որոշմամբ, որը կրկին կանչել է ցուցմունք տալու նախագահի որդի Դոնալդ Թրամփ կրտսերին, ԱՄՆ-ի 2016 թվականի ընտրություններին ռուսական միջամտության կապակցությամբ։ Որդուս արդարացրել են, իսկ այժմ կրկին ծանոթագիր են ուղարկում, որպեսզի կրկին գնա և 20 ժամ պատմի դատարկ մի հանդիպման մասին։ Այո, ես շատ զարմացած եմ։ ԱՄՆ-ի հատուկ քննիչ Ռոբերտ Մյուլլերի զեկույցը որևէ համագործակցություն չի բացահայտել նախագահ Թրամփի թիմի և Ռուսաստանի միջև 2016 թվականի նախագահական ընտրությունների ընթացքում։ Այդուհանդերձ քննիչները բաց են թողել արդարադատության իրականացման դեմ ճնշում գործադրելու մեղադրանքները։ Նախագահ Թրամփի որդու Սենատի հանձնաժողովում ցուցմունք տալու ծանուցագիրը նշան է, որ սենատորները նախատեսում են շարունակել սեփական հետաքննությունը Ռուսաստանի դերի շուրջ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։